Երկու երկուց գլուխ 4 Մագնություն առաջին Թեսան ասում է հարսին Ահա գեղեցիկ ես մերցavorim Ահա գեղեցիկ ես Քո աչքերը աղավնիներ են Քո լռությունից դուրս Քո warzերը նման են այծերի երամակների որոնք երևացին գաղատից Թեսան նորից հարցին գեղեցիկ է անվանում Այդ գեղեցկությունը նոր արարչության գեղեցկությունն է որը ավելին է քան այն որ Ադամը ուներ իր ճարքի մեջ այդ գեղեցկությունը ավազանի մաքրությամբ եւ Սուրբ Հոգու օծումով շնորհող նործն ընդյան արտահայտությունն է։ Փեսան Քրիստոս փшеպոսակով իր վրա է վերցրել մարդկանց մեղքերը, այսինքն կմարդկային բնության մեջ արմատացած բոլորտ գեղությունները եւ իր փրկagorծությամբ զարդարել է մարդկային բնությունը նոր գեղեցկությամբ նոր արարչության գաղացկությամբ Փեսա 1 արմեեց սկսում է նկարագրել հարս եկեղեցու անդամների գաղացկությունը որոնցից ամենապատվականը աճքն է այն նմանեցնում է աղավնո աղավնին սուր փոխու նշանակն է եկեղեցին հերացել են ութական եւ մարմնավոր կենքից հաստատվել հոգեւոր եւ անյութ վարկով եւ լացվել սուր փոխու շնորներով որը կերparանված է աչքերում առանց քո լռության գազի բարիվարքի մեջ ինչ որ բան քաջահայտ եմ ես եւ ցանոթ մարդ կանց եւ ինչ որ բան ծածուկ եւ անճարելի տեսանելի միայն աստուն իսկ չկատարվածները տեսնողը եւ գախնիկները հայողը հարսի դեմքը գովելիս տեսանելիից ավելի վկայում է լռության մեջ ծածկվածի մասին Փեսան վկայում է, որ հարսը աղավնու պես մաքուր Մի է միամիտը, սակայն ինչpisինն է փակված է լրօրությամբ, որը փեսան չի կամենում հայտնել, քանզի հարսի լսելի քնի զորուցը լսելու անճարելինները։ Հարսի լրելյայն arachinությունը հայտնի է լինելու հանդերձալում։ Այս գողությունը այն բարքերի մասին է, որոնք ծածկված չեն լրօրությամբ։ Աղավնին նաև ամեղության եւ սրտի սրբության նշանակն է։ Այսպեսին են վարդապետները։ Հարս եկեղեցու աչքերը։ Կոլորությունից դուրս մարկարեական գրքերը դեռևս չեն վածվել, քանզի նրանց ծածոմը բանի տնորինությամբ եղավ։ Տաթևացին չորս պատճառ է նշում ըստ որոնց այժմ եկեղեցին իր հոգևոր գեղեցկությամբ առավել է, քան Ադամը դրախտի մեջ։ Առաջին՝ Ադամը ստեղծվեց աստոձերքով եւ հոսքով։ Իսկ եկեղեցին Քրիստոսի Սուրբ Մարտհեղությամբ և չորչարանքներով մահով եւ հարության վերկվել։ Երկրորդ. Ադամը մահվան եւ կենքի մեջ էր, իսկ ավազանով սրվածները ամահության մեջ դրվեցին։ Երրորդ. Ադամը խոստումով միայն ուներ վերին արխայությունը, իսկ մկրտվածը գործնականորեն ստացավ նրան խոստացված տեղը։ Չորրորդ. Ադամը արարրած աստոպատկերով իսկ մկրտվածն աստովարթի է։ Քրիստոսի ժառանգակից եւ պատկերագից աչքերը եկեղեցու հոգեւոր տեսողության զայարաներն են հոգեւոր աչքերը եպիսկոպոսներն են որոնք տեսուչներ են եւ արթապետներ նրանք պետք է ընդունեն հոգու իմաստության լույսը ճանաչեն ճառն ու բարին յուրաքանչյուրին հարավիրեն բարի գործերի եւ ողեն նրանց ճանապարհը տաթեվացին ընդհանրացնում է նյուսացում եկնությունը մազը վնագրում վարսը Ունի բազմատիվ հատկություններ։ Կնոջ փարքն է, գլխի ցածկույտն է, դեմքի պատկարանքն է, երեսի པարկեշտությունն է։ Մեռած ու անց գա է, օծվելis չի հեշտանում, անխնամ թողնվելis չի դխրում, ayrվելis ու կտրվելis չի ցավում, ներքևը իջնում, միշտ աճում է։ Ովքեր այսպիսի հատկություններ ունեն, նրանք եկեղեցու մազերն են։ Այսինքն նա ով մեռնում է ախտերի դեմ, ով գովելիս չի հեշտանում, իսկ բարսավելիս ծրտվում, թեպե դե քարչարվի Քրիստոսի համար, ցավ չի զգա, միշտ մնում է խոնարհության մեջ, իհանապաս արաքինության, աճում բարության մեջ։ Այսպիսիք Սուրբ Եկեղեցու փառքը պատիվ ածածկույթը եւ բարգեշտությունն են, որոնք Երևանցի գաղադից այս մասի նյուսացին ասում է ինչ բարդ եւ արժան է հավաստի աբար ճանաչել այս մասին դեռ եւս չկարողացանք հասունանել բայց կարծում եմ գաղադա այլազգերի լեռն է եւ խորթանշում է նրանց ովքեր եկան հետանոսությունից ու անհավատության հպարտությունից եւ հետեվեցին քաչովին դառնալով եկեղեցումազեր այսինքն ձեր կերբերեցին կատարյալ մերելություն այս աշխարհի նկատմամբ Եղյան իմաստավորում է լեռան վրա շատ ժամանակներ։ Ժուշկալությամբ, թավmazերով եւ փափուկ գեսների փոխարին այծիմորթիներով ծածկված։ Աർդ, բոլոր նրանք, ովքեր Մարկարեի պես են ուղում իրենց ճարքը։ Եկեղեցու զարթեն դառնում։ Մանավանդ լեռնաբնակ միանակյացները։ Մեկնություն երկու, ով աթամները նման են խոզած ոչխարների երամակների որոնք ելնում են ավազանից բոլորն երկացին են եւ անօրդի չկա նրանց մեջ եկեղեցու հոգեւոր աճամները այն զորությունն է որ մանրում է վարդապետությունը ի պետս աստվածային ուսման ընթոնողների ովքեր մանրամասն մեկնությամբ հայտնի են դարձնում աստվածային խորհուրդները որเปզի այն դյուրնկալ հոգեւոր կերակուր լինի եկեղեցու armենի համար նրանք աճամների գործն են կատարում <th> և կարծրհացը իրենց վերան են առնում։ Եւ մանրամասն տեսությամբ դարձնում դյուրավ ոտելի, ընթնող անձանց համար։ Ըստ Պողոս Արաքյալի եկեղեցուն պետք են ատամներ՝ մանրելու վարթապետությունների հայտնությունները եւ այնուհետև вороճացնելու մեզ Աստվածային խոսքերը։ Ովքեր եկեղեցուն մեջ դասվեցին ատամների սпасավորության նախ պետք է մաքուր լինեն։ Այսինքն մեր կանան ամեն տեսակ յութական ցանրություններից եւ ապամդկով լուվածած յոմարնի ու հոգո ախտեղություններից լիովին ծրբված լինեն։ Այլևս իթ դառնալով չներքաշվեն ճարի խորխորատը։ Այս ամենից ցած կրկնակի բարիկների ցնունդներով ըստ ամեն տեսակ առաքինությունների պետք է զարճանան։ Ոչ մի բանով անծնուծ չլինեն գեղեցիկորձերի համար։ Այսպեսի ատամները երկաձին են հոգով անախտություն եւ մարնական warkով բարգեշտությունը ցնելով ավազանից դուրս եկող խուզախ ոչխարների խորհ tanıշում են վարթապետերին որը հերացել են ամեն տեսակ աշխարհիկ ցանրություններից սիրտը լվացել խղճմտանկից եւ ապա բարձրացել arachnutan lerrը երկակի ցննդիամ ըստ հոգու եւ ըստ մարմնի Վանի տնօրինության սպասավորները բազմաճանուն դեն։ Այսինքն զարթարված են տեսական եւ գործնական arachinություներով։ Ավազանից դուրս եկող խոզախոչխարները նաեւ նրանք են, ովքեր մկրտության լվացմամբ հեթանոսությունից դեպի քրիստոնեություն են գալիս եւ անգիտությունից ելնում դեպի գիտություն։ Երկացնությամբ ագնարկում է քահանաներին եւ աշխարականերին։ Նրանք աստծո ահով եւ երկյուղով հղացած ծնում են հոգու եւ մարմնի փրկությունը նաև սերը առաստված եւ ողորմություն առ մարդիկ Տաթևացին ամփոփում են ուսացու արևելցի մեկնությունները ադամները եկեղեցու wartsapetներն են իսկ քերակուրը սուրբ գրքի գիտությունը մաքուր քենտանինները քերակուրը նախաննում են ադամներով ապա ուտում որից հետո вороճում նույնպես լարթապետը նախ քննում է գիրքը ապա ինքը ուսանում և հետո վերստին հիշում և ուսուցանում մանուկներին լվացած եւ խոզած ոչխարը խոզած է բրթից լվացված է բարձրացել է երը եւ արածում է արոտավայրերում նմանապեսել վարթապետը պետք է թեթեվանա աշխարի ցանրությունից սիրտը լվանա խղճմտանկից բարձրանա arachnutan երը ապա ուսանի եւ ուսուցանի ադամներով ծամում են անարատ գառը ուստի պետք է խոզել ի մարտոս գեստը եւ դեն նետել լվացվել լուսավոր ավազանով եւ սուրբ ապաշխարությամբ մեկնություն 3 ո՞ քո շուրթերը նման են որթան կարմիր թելի եւ քո խոսքերը գեղեցիկ են քո այտերը նման են նարնջ եղեգի քո լարությունից դուրս pensan եկեցու շուրթերը նմանեց նմե որթան կարմիր թելի լարով խրատունը որբեզի բոլորը մի լար եւ մի հյուսված կլինեն զանազանյութերից մանված կարմիրը քրիստոսի փրկաբեր արյունն է եւ վերանով միշտ պետք է խոստովանել նրան որ իր արիան փրկեց մեզ կարմիր լարը սիրով զորացած հավատքն է եթե կարմիրը խորհրդանուում է հավատքը ապա լարը սերը այսպիսի շուրթերը ասում են ճշմարտությունը այսինքն վերանով տեր են խոստովանում Հիսուս Քրիստոսին քանզի սերտով հավատում ենք հարթարության Են베յանով խոստovanում իբրկություն Սրանք են գեղեցիկ խոսքերը, որոնցով եկե գեղեցու շուրթերը կարմիր լարիպես, քաջավայելչաբար կա ծաղկում են։ Լարը խորհրդանուում է սրտի ողությունը, իսկ կարմիրը ծույց է տալիս, որ ներկված են անmah գարի արյունով։ Կարմիր շուրթերը ավետարանական խոսքով, ինչպես նաև ամենայն հոգևոր խոսքով barbaro շուրթերն են։ կարմիր Այսինքն ավետարանոց շուրթերից ելնող խոսքը Լարը, որը ворսում է մարդկանց եւ բարվոք ձգումով տանում առածված։ Ըստ Տաթեվացու Կարմիլ Լարը Վարդապետի խոսքն է, որը հյուսված է բազումթելերից, այսինքն բազում գիտությունից, միավորված է սիրո հետ եւ որսում ու ձգում է մարդկանց։ Հարսը տեսնողների համար հայտնապես երևում է աղավնո ամեղությամբ եւ օծի խորագիտությամբ։ Փեսանն առն օրինակով գովում է հարսի պատկառանքով շարագունած ողջախոհությունը։ Նռան դարակ եղևը սնուցում եւ պահպանում է ներսում parlunakvogh պատկերի քաղցրությունը։ Նմանապես էլ խստաբերաբար վարքի դառնությունը եւ ժոշկալությունը ողջախոհության բարիկների պահապանն են։ Այսպիսի վարքի եղևով ծածկված հոգեոր կենքի հասուն եւ քաղցրահամ բտուղները եղացի կը կե, մարդկանց աչքի համար։ Եվ ներսի հաթիկներով հաճելի աստցուն ըստ նարեկացու Քրիստոսի եկեղեցին իր երեսս քողելe arachnakan վարկով եւ խստակրոն ու տաժանելի կենցաղավարությամբ այսպիսի կեղևիտակ եկեղեցին ամբարելe arachnությունները աստված ճանաչում է հարսի arachnասեր վարկի գեղեցկությունը եւ հայտնելու է վերջին օրը որը աչքը չտեսավ եւ ունկը չլսեց այժմ այն զարթարված է 베րանի պահպանությամբ եւ լռությամբ եւ ծածկված սրտի ներսում։ Մեկնություն 4։ Քո պարանոցը նման է 다프트ի 아슈타라քին, որ շինված է 탈피օվթուն։ Հազար վահաններ են գահված նրանից եւ սպարազենների բոլորն է տերը։ Պարանոցը armatatsած է, է ուսերի միջև եւ իր վրա է գրում գլուխը։ Պարանոցով է ներհոսում օթը կերակորը այնտեղ ընդադրված այնի գործարանները ով է եկեցական մարմի պարանոցը ոմ նմանեցնում է Դավթի աշտարակին նա ով իր վրա է կրում բոլոր ճշմարիտ գլուխ Քրիստոսին ով ունակ է ընդունելու Սուրբ ոգին որ ջերուսաղեմ եւ հրկիզում է մեր սիրտը ով քաջահունջ զայնով սпасավորում է Աստուքի խոսքին եկեղեցի պարանոցը ընդունում է նաեւ եկեղեցու վարդապետության գերակուրը որ բերանից գալով Կենթանի է բահում Արմինը։ Եվ որի պակասության դեպքում խամրում եւ ապականվում է Մարմինը։ Այսպիսի պարանոց էր Պողոսը, որ իր վրա էր կրում տiroջ անունը, ëntir anot լինելով, եւ ամենքի գլուխը այնպես հավաստիորեն էր հարմարված նրա վրա, որ խոսելիս ինքը չէր խոսում, այլ գլուխներ բարբարում։ Խոսելիս զայնեղ եւ քաջարունչ էր։ Սուրբ Փոխով կապակցելով ճշմարտության խոսքը նրա քում քաղցրանում էր իրենով կերակրելով մարմինը կենար արարտապետությամբ ով բոլորին իմի մարմինը հարմարեցնում սիրո եւ խաղաղության կապանքներով ով վարտապետում է պարանոսը խոնարեցնելով յետինների արջի եւ դարձյալ ուղղելով վերինը խորհում երկու կողմերը դիտում դրությամբ շորթվում եւ դյուրաշարժ է խոշում եւ զգուշանում է սատանայի զանազան խաբեություններից նա եդավթից շինված ճշմարիտ պարանոցա աշտարակը մարդկային բնությունն է որը անկումից հետո վերստին նորոգվեց շնորհով բազում վահաններով ամրացվելով որเปզին նա իր հետ պատերազմողների խարդախություններին կողան չլինի վահաներով եւ ներերով ահաբեկելով պատերազմողներին ըստ երևույթին վահանների բազմությամբ նկատի ունի հրեշտակական պահպանությունը իսկ զորավորների ներերով ծույց է տալիս նրանց մարտակցությունը հազարը բազմության արատության խորերտանիշն է արևելքի նյուսացու մարտաբանական հաղանձքերին ամբողջացնում է եկեղեցաբանական հարթության մեջ դժնամիներին ահաբեկելու համար գահված վահաններով ակնարկում է սուրբ եկեղեցին ուր հրեշտակների բանակներն են հազարների հազարներ նրանք զգուշանում են եկեղեցու մանկանց ցույց տալով դժնամիներին վահանահավatքի նշանակն ըստ առաքյալի որ ասում է հավատքի վահան վերցրեք որ մի է եւ բազմամասն ու բազմապատիկ arachnություներով նետերը աստվածաշունչ գրքի խոսքերն են որը պողոսը հรามայում է վերցնել որպես հոգուս սեր զորավորները հրեշտակներն են իսկ նետերը դիվահալած զորությունները վահանը սուր փոխ զորությունն է որ ընդունեցինք սուրբ մկրտցյան հավատքով որով կարող ենք ճշնամու բոլոր խարտաղները հանգեցնել ինչպես գահից աջրի մեջ այսպես է պահվում թակավորաշեն աշտարակ եկեգեցին որ շինվել է առաքյալների եւ մարգարենների հիմքի վրա եւ որի գլուխն է քրիստոսը